Mikrofonov şnurakalım Tigit Tigranyan. Hergeli gorsun kendiler. Karavaritunu hangarım. Hergeli gorsun kendiler. Yek ek ankeslin denk. İver çö Pars baner kan ne lir. Sovrabar amena mets imastutyunere baner, şat pars baneris en kazmavats. Ես ձեզ երաշխավորում եմ, եթե ես հիմա այս նախագիծը վերցնեմ և տանեմ և ավելացնեմ հանրային ծառայողների վարսպրության կարգավորումը, եթե ես բերեմ ձեզ համար գործատուների միության կարծիքը, եթե ես մի տեղեկանքել բերեմ, որ առանցին-առանցին յուրաքանչյուրից ինչքան շատ եմ սիրում, եթե ես առաջարկեմ հիմա, որ եկեք այս նախագիծը իմ ասած տարբերակներով անենք համատեղ ես և այս հանձնաժողովի, սոցիալական աշխատանքային հանձնաժողովի քաղ պայմանագիր կուսակցության պատգամավորներից մեկը համատեղ անենք, մեկը մեկը համաձայն էլ չի լինելու, ընկերներ, ամբողջ խնդիրը սա է, որ վաղը կրկնում եմ, եթե այս կառավարությունը մնա և իր խոստացած, նույնիսկ խոստացած հիմնավորեց Թադևոսը, թե ինչ է լինել 85,026 թվականին, դուք գալու եք ասելու եք դրիվ հակառակը։ Այստեղ է խնդիրը, պրոբլեմը, այստեղ է։ Ես անգիր գիտեմ ներողություն, հիմա մենք քվեարկություն ենք ստացել։ Քվեարկության արդյունքները 99%-ով պարզել ակնհայտ են։ Բայց սա գործընկերային, հասարակության 100 հազարավոր մարդկանց մասին մտածելու և քայլանելու մոտեցում չի։ Սա փակ մեր թիմը չի, մենք չենք, ուրեմն պարոն Սարգսյանը պարբերաբար գլխով տմտմբացնում է բացական կարծիքը ասում, ես առաջարկում եմ, որ պարոն Սարգսյանը թող փոխանցի նախարարին, հաջորդ անգամ այս հիմա քվեարկվի, չի մտնի օրակարգ, գնա ազգային ժողովի օրակարգ էլ չի մտնի, առաջարկում եմ եկեք նստենք, ձեր պակասբոները զրասնենք, մի շաբաթով նորից դնենք շրջանառության մեջ։ Գալու եք, աշխատելու եք, չէ։ Հենց որ շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, երկու բան ուղղակի ավելացնեմ, ես նախորդ անգամ Տիգին Տիգրանյանին սիրով հանձնարարել էի կազմակերպել խմբակցության անդամների հավաք իմ հովանավորությամբ չի արել, դիտողություն եմ անում, ես սպասում եմ հաջորդ առաջարկին և երկրորդ հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, առաջարկում եմ, հորդորում եմ այսօր ժամը 18:39 ազատության հրապարակում մասնակցել հանրավակին, որը կարծում եմ եվ ձեզանից յուրաքանչյուրին ևս առնչվում և վերաբերվում է, ես ձեզ կսպասեմ այնտեղ, կուզեք կոնկրետ տեղ պայմանավորվենք, որ չկորցնենք իրեն։ Սուրճը լինելու է։ Սուրճը դրանից հետո։ Մենք կազմակերպել ենք այսօր սուրճ 18:30-ին իմ աշխատասենյակում, բայց դուք հանրահավաքի եք։ Ես հանրահավաքի չեմ մնա, կգամ ձեզ մոտ։ Համեցեք սիրով։ Բայց եթե դուրը փակ եղավ ես դեռ մարջը։ Բացառվում է մեր դուրը միշտ։ Ամոչ հանրահավաքում։ Միասին քայլելով կգնանք այստեղ։ Շատ լավ։ Այսպես ուղղակի մասով բեկում մտցնենք երկու զարմանալի գործընկերը, որ ես շատ ողջունում եմ ձեր այդ լավատեսական և համոզելու մեծ մղումը, համոզելու մեծ ջանքով պետք էր գաղափարի փուլում գնալ և գործադիրի հետ քննարկել, դրա համար եմ ասում քննարկեք, համաձայնեցրեք, ցանկություններ, հնարավորություններ համատեղեք և բերեք։ Տիգին Տիգրանյան, երկրորդ անգամ եք նույն բանը ասում, մենք անում ենք մեր աշխատանքը։ Լավ եք անում, մենք էլ հիմա կանենք մեր աշխատանքը, Պարոն Վարդանյան։ Բարձրախոսը խնդրում եմ, չէ, արդեն վերջ, ասում ենք քվեարկության, էլ վարման կարգով ձայն չենք տալիս, էլ բոլորի դիրքորոշումները պարզ է, հանրահավաքային այս դրամատությամբ անցնում ենք նախագծի քվեարկությանը։ Քվեարկության եմ դնում Հայաստան խմբակցության կողմից ներկայացված նվազագույն ամսական աշխատավարձի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, ովքեր են կողմ, որ նախագիծը դրական իզրակարությամբ մտնի լիագումար նիստերի օրակարգ, ովքեր են կողմ, հաշվեցիք ձայները, այո, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը,
ովքեր ձարմպա, թե ձարմպա քվեարկությունը չունենք։ Այո։ Շնորհակալություն, նախագիծը չստացավ դրական եզրակացություն, ուրեմն հարցի քննարկումն ավարտվեց, պարոն Վարդանյան, մենք ենք շնորհակալ։